Մխիթարյան, շնորհակալություն եմ Արևմտյան Հայաստանի Ազգային ժողովի պատգամավոր ներկայացնելու համար։ Ինչ գործունեություն եք պատրաստվում ծավալել, քանի որ Արևմտյան Հայաստանի քաղաքացիները մեծ սպասումներ ունեն նոր ազգային ժողովի ներկայացնելուց։ Օգտվելու բավեթից ուզում եմ շնորհավորել մեր նորընտրա նախագահին Տիկին Մխիթարյանին, Արևմտյան Հայաստանի կառավարության նախագահ ընտրվելու կապակցությամբ։ Շնորհակալություններս եւ խորին հարգանքներս եմ ուզում հայտնել պարոն Արմենակ Աբրահամյանին իր ծավալած աշխատանքների համար, մեծ աշխատանքները կատարել եւ ուրախ եմ, որ նորից շարունակելու է եւ օգնելու է, որտեղ առանց իր աշխատանքի կարծում եմ Արևմտյան Հայաստան կառավարությունը չի կարողանա նորից շարունակել այս տեմպով։ Ես դառնալով պատգամավոր Արևմտյան Հայաստան կառավարության, ըստ սահմանադրության, մեր Արևմտյան Հայաստանի կառավարության սահմանադրության աշխատանքներ եմ ծավալելու ծրագրի շուրջ։ Կոնկրետ ես աշխատանք եմ տանելու մշակութային։ Մենք մեծ մշակութային ժառանգություն ենք թողել Արևմտյան Հայաստանում եւ կան նաեւ կորսված, որոնք արդեն մոռացվում են, եւ ես աշխատանք եմ տանում, փնտրում եմ, գտնում, հրապարակում եմ հիմնականում օնլայն տարբերակով, ինչպես նաեւ աշխատանք եմ տանում Արևելյանների շրջանում, այլ օնլայն աշխատանքս մեծը քրտերի մեջ, որոնք Արևմտյան Հայաստան տարածքների վրա գրում են Քյուրդստան, եւ ամենուր իրենք հանդես են գալիս, որ այդ տարածքները Քյուրդստան են։ Ես անընդհատ պայքարի մեջ եմ նրանց հետ, նույնիսկ վերջերս ես այսպես օնլայն տարբերակով վեճի բռնվեցի մի քուրտայի հետ եւ կարողացա ապացուցել, որ դա հայկական տարածք է, Բիթլիսը, Բիթլիսի շրջանա, եւ ինքը իմ փաստերը կարդալով, նայելով ներողություն խնդրեց ինձանից եւ ասաց, որ այո, դուք բնիկներ եք եւ այդ տարածքները հայկական են, իսկ մենք տեղյակ չենք, եւ նախ թուրքական պատմությունը, իրենց պատմությունը կեղծը, եւ դպրոցներում կեղծ պատմություն են դասավանդում, որ հայերը բնիկներ չեն, կարծես այնտեղ հայ չկա, նաեւ մեր մշակույթը չի ներկայացվում հայկական, եւ օգտվելով առիթից քրդերը ներկայացնում են քրդական։ Այստեղ մեր աշխատանքը շատ մեծ է, որպեսզի չկորցնենք մենք այդ ամենը մշակույթը, եթե կորցնենք մեր բնիկության հետ կապված մեր պայքարը, այսինքն մեր արմատը մենք չպահենք, մեր արմատները, մենք որպես բնիկ ազգ չենք կարողանա ներկայանալ աշխարհին, մենք կորցնում ենք մեր բնիկությունը։ Հիմնականում մեր աշխատանքը պետք է լինի բնիկության հետ կապված։ Տիկին Ռուզաննա, ձեր խոսքում նշեցիք, որ հետազոտական աշխատանքներ եք տանում արևիների վերաբերյալ եւ քրդերի հետ նույնպես աշխատանքներ եք տանում, այ ինչ արձագանքներ եք ստանում արևիների հետ, երբ այդ հետազոտական աշխատանքները նրանց ներկայացնում եք, ինչ արձագանքներ եք ստանում։ Ուրեմն շատ արևիների հետ զրուցելուց նրանք սկզբից ասում են, որ իրենք թուրք են, մաքուր թուրք են, հետո երբ բանավեճը շարունակվում է եւ ես կարողանում եմ ապացուցել, ինչպես են իրենք դերսիմում, ինչպես են իրենք որպես բնիկ ապրել, ունեն պահպանել են հայկական մշակույթը։ Իդեպ արևիների մեջ հայկական մշակույթը, երաշխությունը, իրենց ծեսերը հայկական հետանոսական մշակույթ է ամբողջությամբ, իրենց հարսանիքները, էլի ծեսական է, հայկական է, եւ կարողանում եմ ապացուցել, որ իրենք արևապաշտ հայերի ժառանգներն են, ճիշտ է 20%-ը քրդացած են, այսինքն խառնվել են, կան նաեւ քրդեր, բայց 80%-ը նախնիները մաքուր հայեր են։ Շատերը ասում են, որ այո, մեր մշակույթը նույնը, ընդհանրություններ շատ կան, եւ չգիտես ինչի իրենք չեն ուզում հրաժարվել այդ մտքից, որ իրենք մաքուր թուրք են, շատեր այդպես են ասում, բայց շատ արևիներ էլ կան, որ ասում են, այո, մենք մաքուր հայ ենք,
մենք ուսումնասիրել ենք մեր նախնիների պատմությունը եւ գտել ենք, որ մենք հայ ենք, մաքուր հայ ենք։ Եղավ Տիկին Ռուզաննա, շնորհակալություն Նոր Ազգային ժողովում, մաղթում եմ արդյունավետ աշխատանք։ Շատ շնորհակալություն, հարցազրույցի համար։